Մենք երկով ավարտենք գեղեցիկ կլինի եթերը, Ռաֆին ինչ-որ բան կուզեի։ Անպայման, բայց ինչ Ռաֆին ասի, մենք ասենք, հետո Ռաֆին ասի, Ռաֆին երկի ու ավարտենք։ Երաժիշտներին շնորհակալություն, մեր օրը լավ երաժշտությամբ առավոտը լցնելու համար, ես համոզված եմ, որ շատ լավ ուրբաթ է անցնելու։ Ռաֆին մեզ ասելիք ունի։ Այո։ Խնդրեմ։ Բաբիգի սպասին է։ Ահա։ Ասեմ ինդոր պիանոս կսա։ Բաբիգս աղկադեր և շատ գուզեր պիանո նվակել, բայց չգործավ արնել։ Եվ մինչև վերջը հսավ պիանո, որ գիտեմ, որ պիանո սորվեի շատ լավ գնվակեի, մայեցավ 2000 ծիվին, ես ձնա 2001 ծիվին, ատեն գրծա պիանո շատ հեշտ նվակել։ Շատ լավ, ապրես։ Ոնքոր բաբիգիս ուզածը ես էրի։ Ապրես, դու էլ քո թորնիկների համար ամեն ինչ կանես, որ պապիկ դառնաս, շատ դաշնամուրներ կառնես, որ բոլորը ունենան։ Այո։ Ապրես, Ռաֆի ջան, մեր հրավերը չմերժելու համար բոլորին շնորհակալություն, դու այս վերջին գեղեցիկ երգն էլ կնվիրես մեզ ու մենք կավարտենք։ Ամեն ինչ կավարտվի, բոլորին շնորհակալություն, լավ հանգստյան օրեր, լավ հանգստյան ամառ։ Ամենալավն ու բարին ձեզ, և ես ասեմ, որ նման մանուկները քիչ են, բայց նրանք հայ են և մենք հպարտենք և ինչ ասեմ։ Կփորձենք այնպես անենք, Ռաֆի ինչ թողենք գնա, բայց ինձ թվում է չստացվի։ Կամ գոնե այնպես անենք, որպեսզի ավելի հաճախ գա։ Ցտես։ Խնդրեմ։ Համեցեք։